Բարև ժողովուրդ, ես Արփին եմ, ու ոնց արդեն շատերդ գիտեք, ես անընդհատ ճամփորդում եմ ու տարբեր վիդեոներ եմ նկարում իմ ճամփորդություններից։ Այնպես որ եթե ուզում եք իմանալ, որ երկրում, որ քաղաքում ուր կարելի է գնալ, ինչ կարելի է տեսնել, բաժանորդագրվեք իմ արիքին ու մի բաց թողեք հետագա վիդեոները։ Իդեպ ես մի քանի օր առաջ եմ վերադարձել Ծաղկաձորից ու այնտեղ շատ լավ առիթով էինք, 18 վիդեոբլոգերներով հավաքվել էինք մասնակցելու մեդիա նախաձեռնությունների կենտրոնի ու ամերիկյան դեսպանատան կազմակերպած ծրագրին։ Մեր սեմինարները այնտեղ վարում էր Նիկ Նիմինով, հայտնի յութուբեր Ամերիկայում ու ունի 200,000 բաժանորդ իր ալիքում։ Մեզ նաև դասընթացի շրջանակներում տրամադրեցին տեխնիկա, որ մեր YouTube ալիքը զարգացնենք։ Հենց հիմա ես վլոգը նկարում եմ այդ տեխնիկայով, Ծաղկաձորում էլ նկարել եմ նույն տեխնիկայով։ Եվ ուրեմն is not the point. Դու գտակ իրար, այո։ Ստեղ պատտվում են 18 հոգի 18-ներ կամերաներով։ 18-ը 16։ 16-ը դա։ 18։ Ու մարդիկ արդեն մնացողները սենց վախեցած են մնացածում։ Հույս ունեմ, որ Ծաղկաձորը կհավանեմ Հայաստանի 3 սիրած քաղաքներից։ Որոնք են։ Ստեփանակերտն է շատ լավը, Գյումրին ու Իջևանը։ Ես էլ Իջևանում չեմ եղել։ Պաստորեն ես էտեղ ունեմ գնալու։ Ագնես, դու որտեղ ես եղել։ Ծաղկաձորում եղել։ Ամերիկա։ Իսկ Հայաստանում։ Հայաստանում Խնձորեսկ երևի, այն բանի վրա են։ Մոստը։ Հա։ Ես էլ չեմ եղել։ Ու շատ եմ ուզում դա գնամ։ Ամերիկայից են դուրս գնանք Խնձորեսկ։ Դուք եք գնամ, էլի։ Ինքը միայն Ամերիկայա գնում, փող չունի Խնձորեսկի։ Սա գրվող պատմություն է մինոշ։ Եվ ուրեմն, քայլերը վերջի սերժիտ։ Ես ունեմ Ագնես, ես ունեմ։ Բայց նա չունի նկարում ձերել բուսիկա։ Այս ինչ ունի իբր թե, բայց ունի էլ իրականում։ Ցոնա կաբլուկով ես։ Եթե չեմ սիրում։ Դու կաբլուկի եղած։ Հարմար է կաբլուկով։ Ես սիրում։ Ով ուներ երախեք ֆոտոապարատ Էրիկա, չէ՞։ Ես անգամ սրանցով սարել եմ բան։ Սար այդ կաբլուկով։ Գիտես ինչ հարմար է, մտնում է հողերի մեջ, բրչում է։ Իրս, իրոպե, իրոպե։ Այսպես մտնում է կաբլուկները հողերի մեջ, բրչում է քեզ առաջ։ Իմացաք ժողովուրդ։ Ծաղկաձորի Կիսեան մարտաբնակ վերերում նույնիս կարաոկե բար կա։ Այս մեքենան գալիս է NGV-ը։ Գիտես ինչ մենա, եթե ես գցեմ։ Էդ էի ուզում ասել, չէի կարող լավություն անել։ Ես կլինեմ քո բանի տակ։ Բլոգի խաթեր։ Եկանք կեչարիս։ Այստեղ սուվենիրի խանութ է եկեղեցու հենց մոտ։ Այստեղ ես նկար ունեմ։ Բարի ձեզ։ Հայկական խոհանոց շատ հայկական անունով Էմմայի մոտ։ Էմմայի մոտ, այո։ Գայանեն վերջապես մազի ռեզին գտավ։ Մի քանի օր եմ փնտրում էր։ Look at this emotional moment. Yeah. Փնտրում եմ։ Oh, she is me. Look at this. Look at this. Ֆիլմ մի բարքա։ Բարձր։ Մի հատ այն ստեփ մազի ռեզին։ Մենք հասնում ենք ամենահուզիչ պահին, երբ Սև մազրեզինը հասնում է նրա ձեռքերին։ Գիտեք ճակատագիրը, Գայանեն գտավ մազրեզին։ Զու գտակ իրար, այո։ So emotional. Կծում եմ ցույց տուրես։ 1000 դոլար։ Մա բայց դուք ինչ գնացեք կտարինք։ 100 դոլար, քան զարես 1000 դոլար։ Այո։
մի վարկա։ Զով, զո երկու վարկա։ Էդի չունեմ, բայց այս գմարը։ Ինչ քանը ասում։ Մի վարկա։ Ոգոր մեկը 40 դրամ ունի։ Գոնց կորտանի չեմ։ Մերսի։ Միշտ գանալի համար իր երազանքների մազի ռեզինը արավ։ Ավերբան չի գարա։ Ես ոչ թե չեմ նայել, բայց ուզում հասկանամ դու ինչ ես արդեն ախորոք արել Միլկի Վեյները։ Ո՞նց կամա կրվի։ Կարողա՞ չէ հաստատ կրվել ես։ Մենք գրած ենք եկել, որ մարդը իր կյանքի քանի տոկոս ասացիր։ Ես 60 եմ ասում։ 60% հասկացում ա քնած։ Այսինքն մեծամասնություն։ Մեծամասնություն, այսինքն մարդը 40% ն ա արդեն։ Ոսկով էս պատասխանը։ Հիմա եթե սխալեմ, ինձ ճիշտ ասա, ես շատ ուրախ կլինեմ, որ քո կարծիքը ասա, քանի տոկոս ա մարդը քնի կյանքի։ 60 Նորոսմ իր 40 40% Դի դատեմ հենց նիշը հնդկական են խոսում Բարեվաճ ու նամաստե նամաստե Գլուխը բան Միշտ ջուր ես խոսում Դե տապը բտում կանեն տապը Ուղակի բրկական ու տանող եմ եւ լավ գիտեմ էլի դեվերը Ուղակի դու գլուխը լավ ես սարվում Այո այդ այդեն դո Հալելե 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 Ես ցաղկացարի մայոցն եմ Շատ սիրուն ասարկած Դա հոգնել է նաև դրած, այլով ծաղկազորի ետ մեջ տեղը։ Այստեղ Հայաստանում մարդիկ շատ լավն են, բոլորը շատ բարեհամբույր են, եղանակը հրաշալի է, քաղաքային տեսարաններն էլ շատ գեղեցիկ։ Նիկը YouTube-ում ունի 200,000 subscriber ու ինքը եկել այստեղ մեզ դաս տալու, թե ոնց վարել YouTube-յան էջ, ոնց դառնալ YouTuber կամ blogger։ Ու արդեն մեզահակի ման ասավորացել ընդամենը 2-3 օրում, դեռ 4 օր է ծաղկաձորում ենք, իրա փորձով կիսվելույա։ This is the segment. 1 minute this part okay. is so funny. Okay. Stay tuned. Mm-hmm. Oh wow. Yeah, that, not bad. Yeah, I'm part Armenian. Yeah. I'm very from Zipline-ն ծաղկաձորի։ Շատ բարձիցա, հասեն զորի մեջով համարյա։ Oh, and I'm Marta. Մոտիկ ծիրո։ Գնում։ Չգիտեմ, երևի մա թե չի ժողովուրդ։ Այնան է։ Գիտայես։ Գիտել են։ Նայք, բայց ինչ բարձրության վրա է եկել։ Ես անցած տարի եմ նստել։ Մի խոսքով սկիզբն է շատ դժվար, այսինքն ընդեմնա թռնելու տեղ կա։ Այդ Բրցել են թե դու ես թռել։ Չէ, թռնեմ, պետքա դու թռնես։ Բրցենք չկարողա լավ չլինի։ Որ թռա, իրականում արդեն ինչ ուզում ես արա, մեկա թռել ես։ Պետքա դիմանաս։ Այդ մասը մոտից կսկսվելու դեպքում, հա։ Ես ուղակի բանա, թեթև էի։ Եկա ստեղ հասա, ստեղ մի քիչ բարձանում ա։ Ու մինչև վերջ չհասա, նորից հետ եկա, ստեղ մեջտեղը մնացի։ Ու չես վախեցել։ Չվախեցել եմ, բայց ինչ խոս։ Հետո եկան տես բարանով քաշեցին տան։ հայտել այսօր ուզում են իր հետ cover անեն ու հիմա պարապում են փորձերն են անում cover-ի մի քանի հատ երգ են փորձել Աղանդները հիմա էլ հալելույա են երգում, ես արդեն 7-րդ թե 8-րդ երգն է, հեսա կուշանան գերևի դասից էլ, բայց աղվի լսել։ Ես ասում եմ, որ դուք չեք փողում ասել։ Չեմ փողում, չի ասել։
not a pointing game. So listen to me, carefully. Yes, Joe gets it. Sham Naki, Nancy, my Sham Naki, Dama, Dama. Dama, this is not a pointing game, so listen to me carefully and say who this Erona. Is. Oh, ինչի վերջին պապը դի խառն է։ Oh, I'm going to go to the house.